հիմնական անձնակազմը խաղաց բասարկում է Աշոտ Ղալթախչյանը եւ նրա օգնականներն են Արթուր Գդելյանը եւ Սարգիս Հովանիսյանը, 4-րդ պաշտոնյան Հենրիկ Նալբանդյանն է, տեսուչը Գևորգ Հովանիսյանն է եւ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի պատվիրակն է։ Նոյի ֆուտբոլիստները փոխացում, այստեղ արված պետք է կատարել եւս մեկ հնարավորություն կունենա Արարատը արված Վտանգավոր իմ Ազարովը գնդակն ուղարկում է Տուգանային հրապարակ, շատ անաջող էր այս փոխանցումը, Նենադովիչը պետք է անհամեմատ ավելի զուսպ է, փոխանցում դեպի Տուգանային հրապարակ, ոչ անցավ գնդակը, Վլադիմիր Ազարովը սկսեց իր թիմի գրով, Բենիկ Հովանիսյան, Բենիկ Հովանիսյան, կարելի է արվածել Բենիկ Հովանիսյան եւ անկյունային, փոխանցում արված դարպաս Մարկարյան փոխանցում Տուգանային հրապարակ եւ փոխում է գրոյությունը։ Բրավո, վատ փոխանցում չէր։ Խուան Բրավո, Խուրցիձե փոխանցում հեռացված։ Արարատն է միանում։ Փոխանցում Տուգանային հրապարակ դեպի Կիրիլ Բորը, իսկ այստեղ Դեդեչկո արված երկինք։ Փոխանցում Մկոյան հաղթում է երկրորդ հարկում Հրայր Մկոյանը։ Փոխանցում դեպի Մորիկոն է վտանգավոր է։ Կյանը դարձյալ գնդակի մոտ է եւ պատրաստում է իրացնել փոխանցում Տուգանային հրապարակ, հեռացված է գնդակը, սուր էր բավական։ Նենադվիչ կորնե, Նենադվիչ ոչ, թույլ էր փոխանցումը, ձախտևով ազատ է Պապիկյանը, փոխանցում Տուգանային հրապարակ Մորիկոնեի ուղությամբ, ուրոշ Նենադվիչ երկրորդ տեմպով, Նենադվիչ, Նենադվիչ փոխանցում, ինչու՞ է երկրորդ հարկում, Մորիկոնե, Կոնե, Կոնե, հիանալի հակագրոյի հնարավորություն, Կոնե, փոխանցում եւ գոլ, բացված է Աշիվը, 1-0, լրջորեն փոխել խաղի ընթացքը, Վլադիմիր Ազարով, Ազարով հարված դարպասին, դարպասի ուղղությամբ Ավնոյի ֆուտբոլիստները կմցնեն խաղի մեջ, ուղղությամբ անաջող էր փոխանցումը Բենիկ Հովանիսյան միանգամից, բայց ոչ, Ռազմիկ Հակոբյան, Զավեն Բադոյան, այս բոլոր ֆուտբոլիստները կարող են դուրս գալ խաղադաշտ, Պապիկյան արված, շատ խորամա արված փոփոխություն եւ դաշ դուրս կգա ֆուտբոլիստ 20 համարի մարզաշապիկով, դա Ալեշանդրե Օլիվեյրան է, փոխանցում վտանգավոր էր այստեղ եւ հակագրոյի հնարավորություն, Պապիկյան գցում է առաջ աղվա Պապիկյանը, Վիմեր կատի, Վիմեր կատի եւ ճիշտ փոխանցում հիմա, Մկոյան հաղթում է երկրորդ հարկում, Մկոյանը, Օլիվեյրա թողնում է գնդակը Արտյոմ Սիմոնյանին, փոխանցում եւ անհաջող է այս փոխանցումը, Բենիկով աղադաշտ, Եդիգարյան գերազանց փոխանցում էր եւ հեռացնել է հիմա պետ գնդակը, տեսնում եք ինչ ինքնագոլ հեղինակ կարող էին դառնալ, Արարատ արված, անհաջող էր, անհաջող էր, արվածել էր այնտեղ պետք եւս մեկ արված, փոխանցում Բենիկ Հովանիսյան, երկրորդ հարկում սպիչկանում հետ ասես պայքարում է, խախտում, խախտում, ոչ, թույլ չի տալիս Աշոտ Ղալթախչյանը, Սիմոնյան արված, գոլ, չի նշում, չի նշում, չի նշում խփած գնդակը Արտյոմ Սիմոնյանը, Նենադովիչը արեց իր սև գործը եւ հեռացավ, այո, վարպետ անել որ մորանան այս հանդիպումը, արված Հրաշկով եւս մեկ արված,
Դիոբալդ փոխանցում 11 մետրանոց են պահանջում, բայց չի նշանակում։ Հիմա Իգոր Պիկուշչակը կարող է զգուշացվել եւ հեռացվել եւ ինչ է այնտեղ 11 մետրանոց է նշանակում։ Այ քեզ երևույթ, այ քեզ երևույթ, դժվար է ասել այս կրկնապատկերից, բայց սա չլսված երևույթ է ուղղակի։ Հարված եւ գոլ, գոլ նոն երկրորդ գնդակն է խփում 10 րոպեից ընթացքում, 5 րոպեի ընթացքում։ Շատ սառնասիրտ ու շատ վստահ է իրացնում այս 11 մետրանոցը, ավելի շատ վտանգավոր պահեր էր ստեղծում, բայց ի վերջո խփում են քեզ։ Եղավ այդպես, Նոան պատ Եդիգարյան փոխանցում Տուգանային հրապարակ, հարված մի մերկատի պրով, հիմա պարտվողի դերում է, բայց դեռ կա ժամանակ։ Ստանոևիչ, հարված, ինչի համար հարվածել այստեղից Իգոր Ստանոևիչ։